Օգոստոսի 5-ին Կառավարության երրորդ մասնաշնքի ոդխառնաշուփոտ էր մի խոպ պարտիկ ողոգումային առողջապահական համակարգում արկած թողումների կորոնավիրուսի համավարակի դեմ տարվող պայքարի եւ պատվաստումների դեմ։ Առողջառություն հասարակական կազմակերպության նախագահ մարի Կաչաչադրյանին ոստիկանները բերման ենթարկեցին։ Համընդհանուր Խառնաշուփոտի մեջ ցողանվեցին նաեւ դիմակ կրելու կարգը խախտողները։ Օգոստոսի 5-ին արտակարգ դրության ռեժիմը եւս մեկ ամսով երկարաձգվեց չնայած կայացրած որոշմանը ԱԷ-ական փոփոխությունները լինելու արտակարգ դրության ռեժիմում սահմանված որոշակի արգելքների հետ կապված։ Այս մասին Պարետատան նիստից հետո կայացրած ճփազրույցին հայտարարեց Պարեթ Տիգրանովինյանը. Հայաստանում արտակարգ դրությունը կշարունակվի մինչև սեպտեմբերի 12-ը։ Նորքինֆեկցիոն կլինիկական Հիվանդանոցի տնօրեն Մհեր Դավիթյանը ծոկստացի 7-ին հրավիճած Արտահեր Ժողովի Հիվանդանոցի անձնակազմի հետ։ Նա տեղեկացրեց, որ նույն օրը հանդիպում է ունեցել Հայաստանի հարավատեսյան առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ եւ նախարարի ներկայացրել աշխատանքի ազատման դիմում։ Իր խոսքով, Պարոն Դավիթյանը խորին շնորհակալություն է հայտնել ողջ անձնակազմին երկու տարիների ընթացքում համատեղ աշխատանքի համար։ Աշխատ մարտահրավերան օգնության հարաբետական կենտրոնում գազ մակերպացան դիպան ժամանակ հարողչապահության նախարարությանն է փոխանցվել 24 հսթվածնեից սարկ և 2000 քթային խողովակ։ Կորոնավիրուսի պայքարի դեմ օգնված անրաժոյս սարքավորումները կդրամադրվեն COVID-19-ը բուժում զբաղող բժշկական կենտրոններին։ Օգոստոսի ընդդուրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 40410 դեպք, որոնցից 32520-ը առողջացած 791-ը մահվան երկով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այսปահին հաստացib ուժում է ցանում 6871 ռացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 176014 թեստավորում։ Այս պիսով ունենք կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 225 նոր դեպք եւ 125 առողջացած։ Հայտնաբերելի վերաբերյալանեից հայտնում են որ ռացիենտների ծամենայերիտասարտի եղալը 54 տարեկան կինից կամենատարեցը 89 տարեկան տղամարդ։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Օգոստոսի 4-ին Բայրութին ավահանգստում տեղի ունեցած բաթյունը վնասել է 10 տոններ ավելի քան 300 հազար մարդ մնացել է Անոթևան։ Հառնովազան 154 մարդ մահացել է, վիրավորվել է մոտ 5000 մարդ։ 60 մարդ անհետ կորած է համարվում։ Բաթյունի հետևանքով 13 հայ է մահացել։ Բոլորի ինքնությունը հայտնի է։